Հոկտեմբերի 14-ին քրեական հետախուզության գլխավոր վարչության անչափահասների իրավունքների պաշտպանության եւ ընտանեկան բռնության դեմ պայքարի վարչության ծառայողները ոստիկանություն հրավիրեցին աշտարակի բնակիչներ 42-ամյա Հակոբ Հարությունյանին եւ նրա հետ փաստացի ամուսնական կապի մեջ գտնվող 35-ամյա Անժելա Կարապետյանին։ Նպատակը 7 տարի առաջ նրանց ընտանիքում կատարված դեպքի վերաբերյալ բացատրություն վերցնելն էր։ Համաձայն բացատրությունների կատարվել էր քրեորեն հետապնդելի արարք, ընդ որում առանձնապես ծանր հանցագործություն։ Կասկածյալը Հակոբ Հարությունյանի հետ դարձյալ փաստացի ամուսնական կապի մեջ գտնվող աշտարակի բնակիչ 38-ամյա Արմինե Խաչատրյանն է, որը սպանություն կատարելու կասկածանքով բերման ենթարկվեց։ Հետևենք արդեն հոկտեմբերի 15-ի իրադարձությունների զարգացմանը։ Այս պահին գտնվում ենք աշտարակ քաղաքի Վանարիջ կոչվող տարածքում, որտեղ հավաքվել են ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր արագածոտնի և փորձաքրեագիտական վարչությունների ծառայողները, ինչպես և քնչական կոմիտեի և դատախազության ներկայացուցիչներ։ Պատճառը 2008 թվականի մարտին անհայտ հանգամանքներում մահացած մոտ 4 ամսյա փոքրիկի դիակի հայտնաբերումն է։2015 թվականի հոկտեմբերի 14-ին քրեական հետախուզության գլխավոր վարչության 3-րդ վարչությունում օպերատիվ տեղեկություններ ստացվեցին այն մասին, որ Վանալիշ փողոցի բնակչուհի Ախ Խաչատրյանը քարով հարվածել եւ մահացում արմենական վնասվածքներ է հասցրել նույն վայրում բնակվող Ա. Կարապետյանի երեխային, որից հետո երեխան իր իսկ կենսաբանական ծնողների կողմից հաղվել է բնակության վարի հարակից տարածքում։ Նախ լսենք երեխայի կենսաբանական ծնողներին։ Հակոբի մայրն ասեց, որ ըխետ մահացել, ասեց, ինչից, ասեց, Արմինեն է խփել, քարով գլխին մահացել, ինքն է փախել։ Երեխային տավեցինք մեր հողային տեղամասում, մեր, ասենք, բնակվելու վայրից մի 8-7 մետր դեպի աջ։ Կասկածյալ Արմինե Խաչատրյանն է։ Պարկեցին, քնեցինք, որ սպասում ենք մեր ամուսնի, մեր ամուսին, իմ ամուսին պետք է գա։ Տեսնելա, որ արդեն այդ մեխը գործել եմ, քարը կառավարի կողքից էս ամիջապես կողքնալում, չեմ նկատում, վերցնում ու տալիս եմ։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Քնությունը վարում է քնչական կոմիտեի արագածոտնի մարզային քնչական վարչությունը։ Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության անչափահասների իրավունքների պաշտպանության եւ ընտանեկան բռնության դեմ պայքարի վարչության ծառայողները հանցագործությունը բացահայտելուց զատ ձեռնարկում են համապատասխան միջոցառումներ Հակոբ Հարությունյանի, Անժելա Կարապետյանի եւ Արմինե Խաչատյանի անչափահաս 4 երեխաների հետագա խնամքն ու սոցիալական խնդիրները լուծելու ուղղությամբ։